Բարի ընդ մեզ, սիրելի հայեր, սիրով ձեր ուշադրությանն ենք ներկահացնելու Գուրգեն Կարապետյանի աշխարհաճանաչում աշխատության, տիեզերքը և մենք, և Արարատ մարդկության դիցարան, առաջին և երկրորդ գրքերը, որը աշխարհին տիեզերքին նայելու նոր պատուհան է, որը ճգնաժամի մեջ հայտնված մարդկությանը կօգնի հասկանալու պատճառները և կառաջարկի ճգնաժամից դուրս գալու միակ ճանապարհը, որը հենված է արարչական բնական օրենքների վրա, որով միայն հնարավոր կլինի կառուցել մարդկային նոր առողջ հասարակություն, որը ամուր գրանիտե հիմք կլինի ցանկացած մոդելի պետական կառավարման համակարգի համար։ Ոնց մեր այս նոր շարքի բացում, մինչև այն ամբողջությամբ ու սիրով ձեզ ներկայացնելը, խնդրել ենք Գուրգեն Կարապետյանին, որ ներկայացնի աշխատությունները, և ընդառաջելով մեր խնդրանքին այն ներկայացրեց համառոտ, ընդհանուր գծերով և հասկանալի, որն էլ արդեն ձեզ ներկայացրել ենք։ Հիմա մեզ մնում է այն ներկայացնել ավելի մանրամասն, որ հասկանալի լինի այն, ինչը կատարվում է ոչ միայն Հայաստանում, այլ ողջ աշխարհում։ Քանի որ աշխարհաճանաչում աշխատության տիեզերքը և մենք գիրքը սկսվում է նախաբանով, ուր հեղինակը այն համեմատում է Աթենքի դեմոկրատիայի ձևավորման ու նոր ու նորագույն շրջանի ժողովրդավարության ձևավորման հետ, ապացուցելով, որ նրանք նույնն են, բնականաբար նույնն է նաև նրանց անցած փուլերը։ Մինչ ավելի մանրամասն ու հանգամանալից այն ձեզ ներկայացնելը, լսենք Գուրգեն Կարապետյանի հետ ունեցած հարցազրույցից այդ կարճ հատվածը, որը վերաբերվում է վերը հիշատակված մեր նյութին։ Բացերն ասեմ, որ ես միշտ համարել եմ, որ հնարավոր չէ գրել մի ազգի պատմություն և չշփվել այն ազգերի անցած ուղու հետ, որը ասենք կոնկրետ այդ ազգը պատմական ժամանակաշրջանում շփվել, որի համար էլ իմ հայոց պատմության ուղղագծերում կան նաև ընդհանուր գծերով ներկայացված այն երկրները, այն ժողովրդները, որոնք մեր հետ ուրեմն ունեցել են դրական կամ բացասական հարաբերություններ։ Եվ երկրորդ հատորում ես գրում էի աթենական դեմոկրատիայի մասին, ինձ համար պարզ դարձավ, որ իրականում պատմությունը ունի սպիրալային զարգացում, և փաստորեն մենք հիմա ավելի բարձր աշճանում գտնվում ենք նույն իրավիճակում, ինչ որ եղել է աթենական դեմոկրատիա։ Ասեմ ձեզ, որ այն ինչ որ հիմա ներկայացնում է ժողովրդին, այսպես կոչված աթենական դեմոկրատիայի մասին, մեղմ ասած, պարզապես սուտ է։ Պատկերացրեք, որ աթենական դեմոկրատիան իր ծաղկման ամբողջ ժամանակաշրջանում տևել է ընդամենը 8 տարի, դրանից առաջ Աժինյան խոսքերով ասած եղել է կապիտալի նախասկզբնական կուտակում, երբոր 100 հազարավոր մարդիկ Հունաստանում ունես զրկվել են, վերենացվել ստրուկների, ոչնչացվել են, որի շնորհիվ ձևավորվել են մոտ 50 ընտանիքներ հարուստ, որոնք էլ փաստորեն այդ դեմոկրատիայի անվան տակ զավթել են իշխանություն։ 8 տարի ծաղկումը հանգեցրեց նրան, որ Աթենքը թալանում էր 300 այլ քաղաք պետությունների, որի շնորհիվ ասենք կառուցեց Ակրոպոլը, որ Աժինյան հաշվարկներով Հունաստանի վրա նստել է մոտ 5 միլիարդ դոլար, և այդ դրա շնորհիվ ասենք աթենական բանվորը ստանում էր շատ բարձր աշխատավարձ, ու ասենք իսկ բնակության, որոնք ընդամենը քաղաքացիներ 40 հազար են, մի խոշոր մասը նույնիսկ չգիտեր, թե ինչով զբաղվում, բայց պետությունը կերակրում էր նրան։ Եվ այդ ժամանակաշրջանը համեմատելով Աժինյան ժամանակաշրջանի հետ, ես հասկացա, որ փաստորեն այն, ինչ կատարվել է աթենական դեմոկրատիայի հետ, որի հետևանքով սկսվեց այսպես կոչված Պելոպոնեսյան պատերազմ և մեծ ողբերգություն դարձավ ույն ժողովրդի համար, նույնը սպասում է այժմ Եվրոպայի,
պարզապես աթենական քաղաքպետության փոխարեն հիմա հանդես է գալիս ուրեմն Եվրոպա, իսկ այդ մնացած շահագործվող քաղաքպետությունները իրականում հենց ասենք Լատինական Ամերիկան են, Աֆրիկան, Ասիան, և սա է պատճառը, որ ես ուրեմն տանեցրեցի իմ հայոց պատմության ուրվագծեր գրքի ուրեմն երրորդ հատորի վրա աշխատանքները և սկսեցի գրել Աժինյան ձեր նշած աշխարհաճանաչում աշխատությունը։ Եթե Աթենքի դեմոկրատիայի ձևավորումը համեմատենք նոր և նորագույն շրջանի ժողովրդավարության ձևավորման հետ, կտեսնենք, որ նույնն են նաև անցած փուլերը. Դեմոսի երրորդ դասի շերտավորումը և նրանց մեծ մասի ավելի բիրտ շահագործումը Եվրոպայում շարունակվեցին դարեր, երբ մարդիկ երանությամբ էին հիշում ավատատիրական իրավազուրկ ժամանակները։ Պերիկլեսյան ծաղկման շրջանը Եվրոպայում սկսվեց 19-րդ դարի երկրորդ կեսից, երբ պետությունների վերնախավերը մի կողմից ստիպված են չափավորել իրենց ախորժակը և դանդաղ ձևավորել կառավարմանը ժողովրդի մասնակցության պատրանք, իսկ մյուս կողմից աշխարհի բնակչության 4/5-ին շարունակել ավելի վայրի ձևով շահագործել։ Նայեք աշխարհին ու ձեր աշրջապատին և կտեսնեք նաև Պերիկլեսի վերաբնակներին, չնայած նրանք հաճախ նույնիսկ խոսում են ձեր լեզվով, բայց դա կեղծիք է, նրանք իրենց մտածելակերպով և ապրելակերպով ձերը չեն և օտար են։ Աթենական դեմոկրատիան գոյատևեց 20 տարի, քանի որ փոքր էր նրա ազդեցության ոլորտը և քիչ են շահագործվող պոլիսներն ու մարդիկ։ Ժողովրդավարության ծաղկումը բոլորում էր 100 տարին, մեծ է շահագործվող երկրների և մարդկանց թիվը, ինչ կբերի ողջ մարդկությանը մոտեցող նոր Պելոպոնեսյան պատերազմը, սարսափելի անգամ մտածելը։ Եթե Աթենքի դեմոկրատիայի ձևավորումը համեմատենք նոր և նորագույն շրջանի ժողովրդավարության ձևավորման հետ, կտեսնենք, որ ոչ միայն նույնն են, այլ նաև անցել են նույն փուլերը։ Իսկ մենք գիտենք, որ սպիրալաձև զարգացման նորը լավ հինն է ավելի բարձր զարգացման մի նոր աստիճանում։ Այժմ եկեք տեսնենք, թե իրենից ինչ է ներկայացնում Աթենական դեմոկրատիան իր ողջ փայլով և դժվարությամբ։ Հայոց պատմության ուրվագծեր աշխատության առաջին հատոր Բ գրքից, դեմոկրատիայի փայլն ու դժվարությունը, ուր Գուրգեն Կարապետյանը գիտնականին, ուսումնասիրողին հատուկ երևույթների և առարկաների էությունը տեսնելու իր բնածին դիտողականությամբ շարունակում է։ Քրիստոսից առաջ 7-րդ դարի վերջին դրամայրային հարաբերություններ Աթենքում երկրորդ պլան մղեցին հոգևոր բոլոր արժեքները և ձևավորեցին այդ հարաբերություններին համապատասխան բարյական արժեքների իրենց համակարգը, որում առաջնային դարձավ հարստության կուտակումը, անկախ այն ձեռքբերման աղբյուրից և ձևից։ Դրամայրային հարաբերությունները և այդ համակարգի հետևանքով ձևավորված հարուստների դասի գոյությունը, որով շերտավորվել էր դեմոսը, այլևս չէին համապատասխանում հին արիստոկրատական կառավարմանը, և հարուստ վերնախավի դրդմամբ դեմոսը սկսեց պայքար իշխանությունը վերցնելու համար։ Դեմոկրատական կառավարման հիմնական սկզբունքների ստեղծողը եղել է արիստոկրատական ծագում ունեցող Սոլոնը։ Նա լավ էր պատկերացնում ստեղծված վիճակի ողջ լրջությունը և Քրիստոսից առաջ 594 թվին ընտրվելով արքոնդ և ունենալով բնակչության լայն շրջանների աջակցությունը, անցկացրեց իր բարեփոխումները։ Նա լավ էր հասկանում, որ մի կողմից իշխանության համար պայքարում արիստոկրատիայի ու հարստացած խավի միջև լարվածությունը, իսկ մյուս կողմից շերտավորման հետևանքով բնակչության մեծ մասի ծանր սոցիալական վիճակը, երկրում ստեղծել են անկառավարելի պայթյունավտանգ վիճակ, և անհրաժեշտ է
փոխզիջման ճանապարհով մեղմել լարվածությունը։ Սոլոնի նորամուծությունները հենվում էին երեք գլխավոր սկզբունքների վրա։ Առաջին՝ քաղաքացիության գաղափարը, երկրորդ՝ օրենքի գերակայություն, երրորդ՝ անհատի պաշտպանված լինելու օրենքով։ Եվ դրա հետ անհատի ձեռներեցության ու աշխատասիրության խթանումը պետության կողմից։ Սոլոնը ողջ Աթենքի բնակչությանը տվեց քաղաքացիություն, վերացրեց պարտակարերը, փրկագնեց մինչ այդ պարտքի դիմաց ստրկացված աթենացիներին և արգելեց պարտքի դիմաց ստրկացնել Աթենքի քաղաքացիներին։ Սոլոնը ողջ բնակչությանը բաժանեց 4 դասի, որոնք ունեին իրենց կոնկրետ իրավունքներն ու պարտականությունները։ Դասակարգման հիմքը համարվում էր ոչ թե քաղաքացու ունեցած հարստությունը, այլ տարեկան ստացած եկամուտը, որը պետք է շահագրգռեր անհատին աշխատել, հարստանալ աշխատանքով ու հարստացներ երկիրը։ Պաշտոնյաները չպետք է ստանային աշխատավարձ, որով ըստ Սոլոնի փակվում էր ճանապարհը շահամուլների համար դեպի իշխանություն։ Այս քայլերը միայն կարող են ժամանակավոր թուլացնել լարվածությունը և թվացյալ էր նրանց առաջադիմական լինելը։ Դա լավ էր հասկանում նաև Սոլոնը։ Նա հասկանում էր, որ Դեմոսի հարստացած վերնախավը ի վերջո զավթելու է ողջ իշխանությունը և հաստատելու է փողի դիկտատուրա։ Սա էր պատճառը, որ Սոլոնը, վերցնելով երթում աթենացիներից, որ 10 տարի օրենքները փոփոխության չեն ենթարկվի, ընդմիշտ հեռացավ Հունաստանից։ Սոլոնը ճիշտ էր, և երկրում հաստատվեց Պիսիստրատի Տիրանյան բռնապետությունը։ Նա դաժանորեն ոչնչացրեց հրաշքով կենդանի մնացած արիստոկրատներից շատերին, որով վերացրեց վերջին արգելքը փողի իշխանության հաստատման։ Նրան փոխարինեց արքոնդ դարձած Կլիսթենեսը, որի կառավարման տարիներին վերացան կառավարման վերջին օղակները, որոնք հենվում էին արյունակցական կապերի վրա։ Նա վերացրեց ցեղերի ու տոհմերի սահմանների վրա ստեղծված հին վարչական բաժանումը և ստեղծեց 10 վարչական շրջաններ։ Ստեղծված ստրատեգություններից ընտրվում են մեկական ստրատեգոս, որոնք խաղաղ ժամանակ կազմում են Աթենքի կառավարությունը, իսկ պատերազմի ժամանակ ղեկավարում իրենց հանձնված շրջանից հավաքված զորքը։ Հերոդոտոսի պատմությանը ծանոթանալիս առաջին հերթին այն տպավորությունն է ստեղծվում, որ մեր նշված շրջանում, հատկապես Աթենքի վերնախավի մոտ, հնարավոր չէր որևէ հարց բարձրացնել ու լուծել առանց կաշառք տալու կամ վերցնելու, եթե իհարկե նպատակին չէին հասնում դավադրությամբ կամ պարզապես բռնությամբ։ Այսպիսի օրինակները այնքան շատ են, անգամ կարիք չկա առանձնացնել դրանցից որևէ մեկը։ Սա ցույց է տալիս այն բարոյական դաշտը, որի վրա հենվում էր դասական դեմոկրատիան։ Դեմոկրատիայի ամենացայտուն հրեշային գործիքը, որը լավ պատկերացում էր տալիս դեմոկրատիայի ամբոխավարական բնույթի էությունը, դա օստրակիզմի դատարանն էր։ Այն թույլ էր տալիս առանց մեղադրանք ներկայացնելու ժողովրդական ժողովին մասնակցողների ձայների կեսով 10 տարով Աթենքից վտարել ցանկացած քաղաքացու։ Իշխանությունը վերցրած խմբավորումը, այժմ նրանց ավելի հաճախ իրավացիորեն կոչում են թայֆա, իրենց ոչ հաճելի անհատներին պայքարի թաթերաբեմից հեռացնում են օստրակիզմի դատարանի միջոցով։ Թե ինչպես են ամբոխից ստանում ձայների 50% շատ լավ պարզվեց Աթենքում կատարված պեղումների ժամանակ, գտնվեցին 542 խեցու կտորներ գրված 6 մարդու ձեռքով, որոնցից 190-ը գտնվել է միջորացած ջրհորի մեջ։ Հավանաբար այս ընտրաթերթիկները պատրաստվելուց ու կաշարված ընտրողներին բաժանելուց հետո ավելացել են և շպրտվել։ Իսկ մերօրյա հայերին թվում է, թե հայերն են հնարել ընտրաթերթիկների լցումը, ընտրական կարուսելը,
ու ընտրողներին կաշառելը։ Թեմիստոկրեսի հակառակորդները այնքան ինքնավստահ էին եղել ու չէին վախեցել բացահայտվելուց, որ ոչ միայն գրված ձեռագրերն են նույնը, այլև խեցուկտորները պատրաստված էին նույն արհեստանոցում։ Հույն պարսկական պատերազմի ժամանակ օստրակիզմի ենթարկվածներից շատերը, մոռանալով իրենց հասցրած վիրավորանքը, վերադարձան պաշտպանելու հայրենիքը, ի տարբերություն հարստացած Բեռնախավի, որը մարաթոնի ճակատամարտի նախորեին պատրաստ էր երկիրը հաճույքով հանձնելու թշնամուն։ Վերադարձողների ճնշող մեծամասնությունը արիստոկրատներն էին։ Դեմոկրատիայի վերջնական հաղթանակը ու ծաղկումը տեղի ունեցավ Պերիկլեսի ստրատեգության առավարման տարիներին։ Դեմոկրատիան եւ այն արտահայտող աթենական վերնախավը ամբողջությամբ բացահայտեց իրեն ու իր եղձերը։ Քրիստոսից առաջ 454 թվականին հետո հասավ նրան, որ ծովային միության գանձարանը տեղափոխվեց Աթեն։ Այժմյան ժողովրդավարների գնահատմամբ աթենական դեմոկրատիան հասել էր զարգացման այն բարձրագույն աստիճանին, որ դրան կարելի էր նախանձել նաև այժմ ու շատ բան սովորել։ Երկրում հաստատվել էր օրենքի գերակայություն, որին ենթարկվում էին Աթենքի բոլոր քաղաքացիները, անկախ նրանց գրաված դիրքից։ Օրենքի իշխանությունը ապահովելու համար ստեղծվում էին կարևորագույն կառավարման երկու մարմին՝ ժողովրդական ժողով ու դատարան։ Ժողովրդական ժողովը համարվում էր պետության բարձրագույն կառավարման մարմինը, որին մասնակցում էին 20 տարին լրացած բոլոր տղամարդ քաղաքացիները, կանայք, ի տարբերություն արիստոկրատական Սպարտայի, զրկված էին քաղաքական, հասարակական, տնտեսական և մշակութային կյանքին մասնակցելու հնարավորությունից։ Ժողովրդական ժողովում քննարկվում էին ներկայացված օրենքները, որոշումներն ու հաստատվում, նաև ընտրվում էին և ընտրում էին պաշտոնյաներին։ Ժողովրդական ժողովները պետք է տեղի ունենային տարեկան 40 անգամից ոչ քիչ, սրանով պետք է ապահովեր Աթենքի բոլոր քաղաքացիների մասնակցությունը և հսկողությունը պետության գործունեությանը։ Իրականում բնակչության լայն խավերի մասնակցությունը պետության կառավարմանը ձևական էր։ Ատիկայի բնակչությունը, եթե ցանկանար էր, չէր կարող մասնակցել հաճախակի կրկնվող ժողովրդական ժողովներին։ Նրանք պարզապես ֆիզիկապես չէին կարող օրերով կտրվել իրենց գործից Աթենք հասնելու համար։ Անգամ դա դժվար էր իր առօրյա հոգսերով ապրող Աթենք քաղաքի բնակչությանը։ Սրա համար ըստ օրենքի կարևորագույն հարցերը քննարկելիս մասնակիցների թիվը չպետք է 600 հոգուց պակաս լիներ։ Կնշանակի ժողովներին մասնակցում էին քաղաքացիների մի փոքրիկ մասը, որոնք իրենց մասնակիտությունը դարձրել էին քաղաքականությունը։ Իրենց կարծիքը ժողովրդական ժողովներին կարող էին հայտնել բոլոր քաղաքացիները, բայց ինչպես ցույց են տալիս աղբյուրները, նույն ազնվորություններն էին մշտապես ելույթ ունենում, որոնք, լինելով հարուստ ընտանիքների շարավիղներ, ստացել էին հռետորական գերազանց կրթություն և կարող էին համոզել ամբոխին քվեարկել իրենց առաջարկության օգտին։ Իրականում ժողովրդական ժողովը դարձել էր մի վայր, որտեղ հարուստ վերնախավի առանձին խմբերը պայքարում էին իրենց անձնական շահերի համար, իսկ բնակչության միջնչին մասը կաշարքի կամ խոստումների դիմաց պաշտպանում էր այս կամ այն խմբավորմանը։ Ժողովրդական ժողովը վիճակահանությամբ ընտրում էր ցանկացող քաղաքացիներից 5000 դատավոր և 1000 փոխարինող։ Տարվա ընթացքում որոշված օրեր, ամենաքիչը 3000 օր, ըստ վիճակահանության որոշվում էր կոնկրետ գործը վարող դատավորը։ Սա արվում էր, որպեսզի մինչև դատը սկսելը բացառվեր չարաշահման ու կաշառակերության հնարավորությունը։ Դատարանի որոշումը բողոքարկման չէր ենթարկվում։ Դատարանում
Իրենց շահերը պաշտպանում են երկու կողմերն էլ, որոնց արգելվում էր դատարան բերել խորհրդականներին, քանի որ դատավոր կարող էր ընտրվել ցանկացած խավին պատկանող մարդ։ Նրանց աշխատավարձը խիստ ցածր էր, հաճախ դատավոր դառնում էին պատահական մարդիկ, որի հետևանքով դատավարման մակարդակը շատ ցածր էր։ Դատավարությունը ընթանում էր շատ դանդաղ, և գործը կարող էր տարիներով մնալ չքննված։ Աթենքի միայն մի քաղաքացի չէ, որ կարող էր հասկանալ ու իմանալ օրենքի բոլոր նրբությունները, որին մեծ մասամբ ծանոթ չէին նաև ընտրված դատավորները, որի համար հաճախ օգտվում էին հատուկ պատրաստված իրավաբան հրետորների ծառայությունից, որը գրում էր նախորոք ճառը վճարողին և վերջինս անգիր էր սովորում այն։ Այդպիսի ծառայությունը թանկարժ էր, և տարբեր դասերի միջև վեճի դեպքում չկար որևէ հույս, որ չքավորը, որքան էլ արդար լիներ, հասներ արդար վճռի։ Կար նաև մի տարօրինակ օրենք, ըստ որի Աթենքի քաղաքացիներին, եթե գիտակցում էր, որ դատարանը իրեն մեղավոր կճանաչի, իրավունք ուներ փախչել Աթենքից։ Ինչպես տեսանք, մեր նշված երկու կառույցներն էլ անկախ թվացյալ ժողովրդավարական արդար լինելուց իրականում գործիք էին դեմոսի մեծահարուստների ձեռքին։ Դրա վառ օրինակներն են այն բռնությունները, որոնք կատարվեցին բազմաթիվ ազնիվ առաջադեմ մտավորականների նկատմամբ դեմոկրատական դատարանի ձեռքով։ Երկու անգամ կեղծ մեղադրանքով, առաջին անգամ Աթենասի արձանի ոսկին գողանալու, դատի տրվեց Ֆիդիասը և ի վերջո մեռավ բանտում, սպանվեց Սոկրատը, իսկ Անաքսագորը ստիպված փախավ Աթենքից։ Աթենքը բացահայտ ոտնահարում էր ծովային միության մեջ մտած իր դաշնակիցների շահերը, նրա գերիշխանության հաստատմանը խոչընդոտում էր Սպարտան։ Քրիստոսից առաջ 465 թվականին Սպարտայում տեղի ունեցավ ավերիչ երկրաշարժ, որից օգտվելով ապստամբեցին հելոտները։ Սպարտան ժամանակավորապես խրիսթուլացավ և չէր կարող խոչընդոտել Աթենքին։ Աթենքը, պատճառաբանելով, որ անհրաժեշտ է իշխանությունից հեռացնել բռնակալներին, սկսեց բացահայտ խառնվել իրեն ոչ ցանկալի պոլիսների ներքին գործերին։ Ուժով իշխանությունից հեռացվեցին անհնազանդ պաշտոնյաները, և դեմոկրատական իշխանության անվան տակ այդ պոլիսներում հաստատվեցին Աթենքի կամակատարները, համաշխարհային դեմոկրատիայի դրոշակակիր պետությունների գործելակերպը հազարամյակներում չի փոխվել։ Այժմ 2005 տարի անց ԱՄՆ-ն կարող է ցանկացած երկիր գրավել և ոչնչացնել խաղաղ բնակչությանը, որպիսի նույն ժողովրդին ազատի իր անձնական բռնակալից։ Աթենական դեմոկրատիան ծաղկեց, պտուղ տվեց ու թարամեց Պերիկլեսի կառավարման տարիներին։ Նա, լինելով սիրված նշանավոր արիստոկրատական տոհմից, ստացել էր լավ կրթություն, դարձել իր ժամանակի ամենանշանավոր հռետորը Աթենքի։ Նա իր ակտիվ քաղաքական ու ռազմական գործունեությունը սկսել էր 460-ական թվականներից, իսկ հետո 15 տարի անընդմեջ ընտրվել գլխավոր ստրատեգոս, մինչ այդ ավարտվել էր դեմոկրատական համակարգի ձևավորումը, իսկ նրա գործը եղավ շերտավորված դեմոսից ստեղծել միասնական շահագործող դաս ժողովուրդ։ Պերիկլեսի կառավարման ժամանակակից է այսպես է բնութագրել. «Խոսքով այդ դեմոկրատիա էր, իսկ գործով մեկ մարդու կառավարում»։ Աթենքը մեծ եկամուտներ էր ստանում ոչ միայն ստրուկներից, որոնք հատկապես մեծաթիվ դարձան հույն պարսկական պատերազմից հետո, այլև Աթիկայի այն բնակիչներից, որոնք չունեին քաղաքացիություն։ Նրանք ոչ միայն չունեին սեփականության իրավունք, այլ նաև մուծում էին մեծ ծավալի հասնող հարկ։ Չնայած հարստացման այս աղբյուրներին, հարստացած վերնախավը փնտրում էր հարստացման նոր աղբյուրներ, որը բնական է պետք է լիներ համակաղակացիների 4-րդ դասի շահագործումը։ Այս երևույթներ, որ կարողացավ կասեցներ Պերիկլեսը, նա իր ձեռքում
կենտրոնացնելով ծովային միության ողջ իշխանությունը, Աթենքի ներքին ողջ ծախսերը դրեց միության մեջ գտնվող պոլիսների ուսերին։ Աթենքի քաղաքացիները ոչ միայն ազատվում են հարկերից, այլև պետությունից ստանում են տարբեր տեսակի եկամուտներ։ Մեծ իշխանություն ունեցավ հսկայածավալ շինարարությունը, որը սկսվեց Աթենքում։ Սրա շնորհիվ բարձր վճարովի աշխատավարձեր ապահովում չքաղուր քաղաքացիներին։ Մշտապես Աթենք հոսող եկամուտների հաշվին զարգացավ ճարտարապետությունը, քանդակագործությունը, ոսկերչությունը, փորագրությունը և այլ արհեստների և արվեստների ճյուղեր։ Փաստորեն գովերգված հունական դասական մշակույթի ծաղկումը ստեղծվել է Պերիկլեսի ձեռքով 15-ից 20 տարիների ընթացքում դաշնակիցներին թալանելու ճանապարհով։ Չքավոր բնակչության կարիքների բավարարելու և լրացնելու միջոց են նաև մշտապես անցկացվող տոներն ու կրոնական ծիսակատարությունները, որոնց ժամանակ չքավոր գյուղացիներին բաժանում են անվճար սննդամթերք, հագուստ։ Պետությունը վճարում էր նրանց, որպեսզի նրանք գնային թատրոն։ Այս քայլերը ունեին ոչ միայն տնտեսական, այլև քաղաքական նշանակություն։ Ստեղծվում էր այնպիսի պատրանք, որ անկախ դասերից ողջ բնակչությունը միատար է, ինչպես մի մեծ ընտանիք։ Պերիկլեսի օրոք բոլոր պաշտոնյաները դարձան վճարովի, և աթենական բնակչության մի զգալի մասը ապահոված եկամուտների տեր դարձավ, և նրանցից շատեր անգամ չգիտեին իրենց պաշտոնի իմաստն ու նշանակությունը։ Այս ահռելի ծախսերը ընկնում էին դաշնակիցների վրա, որոնք իրականում վեր են ածվել գաղութների, և նրանց դրածով կառավարությունները ստիպված են Աթենքի շահերը պաշտպանել ի վնաս իրենց պոլիսների շահերին։ Գաղութացման ամենավայրի բացահայտ դրսևորումն էր աթենացիների վերաբնակեցումը։ Ատիկայի հողազուրկ կամ իշխանությունից դժգոհ քաղաքացիներին բնակեցնում էին դաշնակից պոլիսներից խլված լավագույն հողերի վրա։ Այս քաղաքացիները նոր տարածքներում պահպանում էին իրենց Աթենքի քաղաքացիությունը։ Սրա միջոցով ոչ միայն թուլանում էր դասակարգային լարվածություն Աթենքում, այլև պոլիսներում ստեղծվում էր Աթենքի շահերը պաշտպանող ուժ, որը կարելի էր օգտագործել պոլիսների դժգոհության կամ ըմբոստացման դեպքում։ Աթենքը, որն ուներ ընդամենը 40,000 քաղաքացիություն ունեցող հասուն տղամարդ, մեզ հասած տվյալներով վերաբնակեցրել է 10,000 մարդ։ Այժմ ընդունված է, որ աթենական ծովային միությունը ձեռնտու էր ոչ միայն Աթենքին, այլև նրա մեջ մտած մյուս պոլիսներին։ Այս տեսակետի կողմնակիցներն իրենց տեսակետը հիմնավորելու համար բերում են երկու փաստարկ։ Առաջին՝ միությունը ապահովում էր իր կազմի մեջ մտած պոլիսների անվտանգությունը։ Նույն պասկական պատերազմից հետո Հունաստանի համար չկար որևէ արտաքին վտանգ։ Հունական պոլիսները դարձել էին սպառնալիք հարևան տարածքների համար։ Աթենքից հետո հաջորդ գերպոլիսը Սպարտան էր, որը ստեղծել էր Աթենքին հակակշիռ Պելոպոնեսյան միությունը, բայց չուներ նավատոր։ Իսկ աթենական հզոր պարիսների դեմ նրա ցամաքային ուժերը անզոր էին։ Սպարտան, չնայած անհամեմատ աղքատ էր Աթենքից, ինքն էր ֆինանսավորում ստեղծված ընդհանուր բանակին, որի համար իր դաշնակիցների չէր վերցնում հար։ Երկրորդ հիմնավորումը Էգեյան ծովում ծովահենությունից անվտանգ նավագնացության ապահովումն է։ Պոլիսների ունեցած հզոր ռազմական նավատորների պայմաններում տեղ չի մնում կասկածելու, որ միջպետական պայմանագրերով կարելի էր առանց մեծ ծախսերի արմատախի լանել ծովահենությունը, որը Աթենքի ծովահենության գոյության պայմաններում շարունակում էր իր գործունեությունը։ Աթենքի ծովային միությունը, որը ստեղծվել էր երկիրը թշնամուց պաշտպանելու համար, կորցրել է իր նշանակությունը։ Այն դարձել էր զենք, որով Աթենքը գաղութացված վիճակում էր պահում, դաժան շահագործման էր ենթարկում դաշինքի մեջ մտած 100-ից ավելի պոլիսների։ Աթենքի 40,000 քաղաքացիները դարձել են
շահագործող դաս ժողովուրդ, որոնք իրենց նշանաբանն են դարձրել. Եթե չես տեսել աթենքը, ուրեմն ոչինչ դեռ չես տեսել։ Իսկ եթե տեսել ես, բայց հեռացել այնտեղից, ուրեմն պարզապես ավանակ ես։ Աթենքն ավելու ու ավելի էր ձգտում ճոխության, և Պերիկլեսը ստիպված էր ավելի հաճախ դիմել բռնությունների ու նոր զավթումների, որպիսի բավարարեր աթենացների չհագեցող ախորժակը։ Արիստոկրատ ընդդիմությունը քննադատում էր Պերիկլեսին դաշնակիցների հետ խիստ դաժան վերաբերվելու համար, այն բանի համար, որ նրանց մուծումները ծախսվում էր ներքին կարիքների համար։ Ընդդիմությունը լավ էր հասկանում, որ դաշնակիցներին շահագործելը չի կարող ընդմիշտ շարունակվել, և այդ բոլորի հետևանքով Աթենքը կարող է կորցնել իր դերն ու նշանակությունը։ Պերիկլեսի վարած քաղաքականությունը ունեցավ շատ մեծ բացասական հետևանք ողջ Հունաստանի հետագա ճակատագրի համար։ Հույն պարսկական պատերազմի հետևանքով պոլիսներում սկսվել էր միավորման, միասնական պետության ստեղծման ձգտում։ Իսկ այժմ, երբ օտար Պարսկաստանի լծին եկել էր փոխարինելու հարազատի ավելի ծանր լուծը, միավորման գաղափարը թաղվեց դարերով և մեծ ողբերգություն բերեց ողջ հույն ժողովրդին։ Աթենքի ոտնձգությունները հասան այնտեղ, որ նրա զորքերը մտան Պելոպոնես, Սպարտայի դաշնակիցները և մյուս պոլիսները նրանցից պահանջում էին դիմել կտրուկ քայլերի։ Սպարտան, որ 30 տարով հաշտություն էր կնքել, չէր ցանկանում մեծ ավերիչ պատերազմ սկսել։ Աթենքն իր քաղաքը ամրացրել էր հզոր պարիսպներով։ Քաղաքի կապը նավահանգստի հետ ապահովում էր 9 կիլոմետր երկարությամբ ձգվող երկար պարիսպները։ Սրանով Աթենքն իրեն ապահովել էր ցամաքից, իսկ դրան հակառակ Սպարտան ծովից անպաշտպան էր Աթենքի հարձակման դեպքում։ Դեռ հույս ուներ խաղաղ ճանապարհով լուծել վեճը ու դրանով փրկել նաև իր հեղինակությունը։ Սպարտայի պատվիրակությունը գնաց Աթենք, և բարձրացված հարցերին դեսպանները սահմանափակվեցին միայն հետևյալ հայտարարությամբ. «Լակոնացիները ցանկանում են խաղաղություն, և կլինի խաղաղություն, եթե դուք կցանկանայիք հելենների անկախությունը»։ Չնայած սրան, Աթենքի ժողովրդական ժողովը Պերիկլեսի դրդմամբ մերժեց նրանց առաջարկությունը, և Քրիստոսից առաջ 437 թվին սկսվեց պատերազմ Սպարտայի և Աթենքի միջև, որոնց միացան իրենց դաշնակիցները։ Երկու կողմն էլ վարում էր այրված հողերի ճակերտների մեջ քաղաքականություն, այրվեց ու թալանվեց ողջ երկիրը։ Պատերազմն ավարտվեց Քրիստոսից առաջ 401 թվին Աթենքի պարտությամբ, և Աթենքի ծովային միությունը ծրվեց։ Այս պատերազմ ունեցավ բազմաթիվ բացասական հետևանքներ։ Ժողովրդի միստվար զանգված սովորեց զենքի ուժով տեր դառնալ օրինական թալանի, և դժվար էր նրանց վերադարձնել խաղաղ աշխատանքի, օրինական թալանը այստեղ դարձյալ ճակերտների մեջ։ Այս մարդիկ դարձան վարձկան զինվորներ, առանց սկզբունքների ու խղճի։ Նրանք սկզբում պատուհաս դարձան Հունաստանի, իսկ հետո ողջ Աթենքի համար։ Ցավալի էր նաև այն բացական հետևանքները, որոնք պատերազմի հետևանքով առաջացան Սպարտայում։ Սպարտա թափանցեցին աթենական բարքերն ու ապրելակերպը։ Սպարտացիները նույնպես սովորեցին ճոխությանը, հարստությանը, սկսեցին հարստություն դիզել, սկսեցին զբաղվել առևտրով, որը մինչ այդ համարվում էր ամենամոթալի գործը և արգելվում էր։ Դեմոկրատիան, որի ձևավորումը անցել էր քաղաքական, հասարակական և տնտեսական ծանր ու արյունոտ մի երկարատև շրջան, իրականում ծաղկեց, մարդու կյանքից էր շատ կարճ մի ժամանակահատված, բայց տվեց շատ ողբերգական պտուղներ։ Երկիրն ավերված էր, ժողովուրդը բարոյալըքված և դարերով թաղված էր հույն ժողովրդի միավորման պայծառ իղձը։ Նորագույն ժողովրդավարները, գովերգելով Աթենքի դեմոկրատիան, ցանկանում են հիմնավորել իրենց գոյությունը, շուկայական վայրենի տնտեսավարումը, բիրտ բարքերը և այն հրեշը, որ
կոչվում է գլոբալիզացիա։ Այս բոլորն ունեն նույն ծագումն ու զարգացումը, ինչ եղավ հին Աթենքում։ Տիրում է նույն փողի պաշտամունքը, ժողովրդավարության անվան տակ մի փոքր մարդկանց գերիշխանությունը մյուսների նկատմամբ և հզոր պետությունների կամքի թելադրումը թույլ ժողովուրդներին ի վնաս վերջինների կենսական ազգային շահերի։ Հունաստանում սկիզբ առած հասարակական, քաղաքական ու առավել ևս տնտեսական ճգնաժամը միանգամից չսկսվեց, այն իր արմատներով գնում է մինչև Հոմերոսյան դարաշրջան։ Դրա պատճառը ոչ միայն տեղաբնակ աքարացիների նյութականացված աշխարհաճանաչումներ, այլև բալկանյան թերակղզու աշխարհագրական դիրքը, որը խթանում էր միջազգային առևտրի զարգացմանը և բնակչության սոցիալական շերտավորմանը։ Հասարակության նյութականացումն ու շերտավորումը, որի պատճառով էլ բարոյական արժեքների արժեզերկումը լավ երևում է նաև հունական կրոններում, ինչպիսին այն հասել է մինչև մեր օրերը։ Հունական կրոնի համաձայն սկզբում եղել է քաոսը, որի մեջ ընդգրկված էր այն ամենը, ինչ պետք է ստեղծվեր։ Քաոսից առաջացավ ամեն ինչին կենթանություն տվող սերը և երկիրը, որի ընդերքում գտնվում է մթին տարտարոսը։ Քաոսից առանձնանում են նաև մութն ու լույսը։ Երկիրը ծնունդ տվեց երկնքին, որը անսահման տարածքն է, ույները այն կոչում են ուրանոս։ Ուրանոս երկնքի ու գեա երկրի ամուսնությամբ ավարտվում է աշխարհարարման առաջին փուլը, սակայն նրանցից ծնված քրոնոս ժամանակը փակվում է երկնքի ներքում և միայն ժամանակի ըմբոստացումից ու հաղթանակից հետո է, որ սկսվում է երկրորդ փուլը, որը դեռ անկայունության շրջան է, որովհետև քրոնոս ժամանակը ուլ է տալիս իր որդիներին։ Նրա որդիները, որոնք հետագայում ստացան օլիմպիական աստվածներ անվանումը, Զևսի գլխավորությամբ հաղթեցին քրոնոսին, որով սանձեցին ժամանակն ու տիեզերքը, դարձավ կայուն, սրանով ավարտվեց տիեզերքի արարումը։ Զևսը դարձավ աստվածների հայր և երկնքի ու երկրի տեր, իսկ նրա եղբայրներ Պոսեյդոնն ու Հադեսը համապատասխանաբար տիրացան ծովերի ու մահվան թագավորություններին։ Հունական կրոնի մեջ աշխարհի արարման մոդելի փուլային զարգացումը, կանոնավոր ու անկանոն աշխարհների գոյությունը, երկիր ու տարտարոս, ժամանակ տարածության կապը և երրորդության գոյությունը, առաջին փուլում սեր, երկիր ու տարտարոս, երկրորդ փուլում Զևս, Պոսեյդոն, Հադես ցույց են տալիս նրա կապը հայկական լեռնաշխարհի հետ։ Հունական կրոնում բացակայում են և բացարձակի հասկացողությունը և աշխարհի արարման սկզբնական երկու փուլերը, որոնք մեր նախնիները կոչում են վիշապ ու հրեշ։ Սրանից կարելի է եզրակացնել, որ հունական կրոնը բավականին ուշ է ձևավորվել և իր ավարտում տեսքին է հասել հայկական լեռնաշխարհից կտրվելուց հետո։ Հունական կրոնի նախասկիզբ քաոսը ին հայկական հավատքում որպես նախասկիզբ հանդես է գալիս ծովինարը, որից ծնվում են կանոնավոր աշխարհը խորհրդանշող սանասարը և անկանոն քայքայող աշխարհը խորհրդանշող բաղդասարը։ Հունական տարբերակում նրանք քաոսի ծնված երկիրն ու տարտարոսն են, սեր էրոսի զուգահեռն էր կաթնախփյուրն է, որից սաղմնավորվում են երկու եղբայրները՝ Զևս, Պոսեյդոն, Հադես երրորդության տեղը։ Հունական տարբերակում բացահայտ չի զգացվում, սակայն նա անկասկած սուրբ երրորդությունն է, հանձինս տեզերական հոգի Զևսի, հոգի ջուր Պոսեյդոնի ու նյութ հող Հադեսի։ ժամանակի ընթացքում հունական հասարակության նյութականացման հետ համընթաց մոռացվեց հին հավատքի աշխարհաճանաչողության էությունը և նյութականությունը թափանցեց նաև կրոն։ Աստվածները դադարեցին բնական երևույթներ լինելուց ու ստեղծվեցին մարդ աստվածներ, որոնք
կրում էին այն բոլոր բացական գծերը, դաշանություն, նյութապաշտություն, այլասերություն, դավաճանություն, փառամոլություն, որոնք հատուկ էին հունական հասարակությանը։ Ինչպես հունական կրոնը, այնպես էլ հունական գիտական մտքի ու արվեստի զարգացումը սերտորեն կապված է արևելքի, հատկապես հայկական լեռնաշխարհի հետ։ Մինչև վերջերս ընդունված էր, որ հունական այբուբենը հույները վերցրել են փյունիկցիներից, իսկ այժմ ավելի հավանական է համարվում, որ հույները իրենց այբուբենը վերցրած լինեն անմիջապես փրուգիացիներից, իսկ ինչպես տեսանք վերևում, ողջ փրուգիական մշակույթը հայկական մշակույթի արևմտյան ճյուղերից մեկն էր, ձևավորված նույն հիմքից։ Հունական գիտությունը նույնպես իր ձևավորման փուլը սկսել է բուն Հունաստանից դուրս եկած հունական գաղութներում, սերտ կապի մեջ լինելով հայկական միջավայրի հետ։ Պյութագորասի թվերի տեսությունը ամբողջությամբ համապատասխանում է հին հայկական աշխարհաճանաչմանը։ Պյութագորասը, ինչպես և հին հայերը, ընդունում են զերոն որպես նախասկիզբ, որից ծագել է այն ամենը, ինչ կա, եղել է ու կլինի։ Հայկական պատկերացմանը ամբողջությամբ համապատասխանում է նաև 1, 2, 3 թվերի պյութագորյան սահմանումը։ Քրիստոսից առաջ 5-րդ դարից հույն փիլիսոփաներին ավելի շատ սկսում են հուզել հասարակությանը հուզող հարցերը։ Սոկրատը հասարակության հիմքը համարում էր բարոականությունը և սուր քննադատության էր ենթարկում աթենքում տիրող բարքերը։ Սոկրատի նկատմամբ իրականացված դատավարությունն ու սպանությունը նրա աշակերտ Պլատոնին վերջնականապես համոզում է աթենական պետության ոչ բնական ու անբարոյական լինելու մեջ, և նա 12 տարի շրջում է տարբեր երկրներում, ցանկանալով հավաքել տեղեկություններ, որոնց միջոցով ցանկանում էր տալ իդեալական պետության կառուցվածքն իր պատկերացմամբ։ Երկարատև պրպտումներից հետո Պլատոնը վերադարձավ Աթենք, համոզված, որ իր հավաքած տեղեկությունները բավական են հույներին իրենց ակունքներին վերադասնելու համար։ Ըստ Պլատոնի ուսմունքի, տիեզերքը կազմված է անփոփոխ մնայուն ու հավերժական իդեալներից, տեսակներից, որոնց միայն ստվերներն են զգայական։ Պլատոնը գտնում է, որ ոգեղենության մնայուն աշխարհն իր կառուցվածքով նման է բուրգի, որի գագաթին գտնվում է բարիքի իդեալը, իսկ ավելի ներքևում աստիճանավորված գտնվում են նրանից ծագած ավելի ստորադաս իդեալները։ Նրա մոտ համաշխարհային ոգու հասկացողության տակ հասկացվում էր Պյութագորասի զրոն կամ բացարձակը, որը շարժման մեջ է դնում և հսկում է գոյություն ունեցող կարգը։ Ինչպես Պյութագորասի, այնպես էլ Պլատոնի մոտ աշխարհաճանաչման մոդելը բացառապես հայկական է, և այս էր պատճառը, որ այս երկու տեսությունները լրացնում են իրար, տալով հայկական աշխարհաճանաչման մեծ հայտնի մոդելը, որում ընդունվում էր ոգու, հոգու և նյութի միացությունը ոգու գերակայությամբ։ Պլատոնի աշխարհաճանաչման վրա է հիմնված նաև նրա տված իդեալական պետության կառուցվածքը, որում ողջ բնակչությունը բաժանվում էր 3 խավերի. երկիրը ղեկավարող փիլիսոփաների, երկիրը պաշտպանող զինվորականության և երկրի նյութական պահանջմունքները բավարարող գյուղացիների և արհեստավորների. Արևտուրը որպես ժողովրդին այլասերող երևույթ արգելվում էր։ Պետության գլխավոր հոգսը պետք է հանդիսանար մատաղ սերնդի դաստիարակումը, որի մեջ մեծ տեղ պիտի տրվեր արվեստին և մերժելու էին Հունաստանում բուռնծաղկում ապրող արվեստի այնպիսի ճյուղերը, որոնք հենվում են զգայական իրերի նմանության և վերարտադրման վրա, քանի որ դրանք համարվում են այլասերող։ Այս ամենով հանդերձ Պլատոնի փիլիսոփայությունը մի փորձ էր վերադարձնել հույներին իրենց արիական ակունքներին, որևէ կասկածի տեղիք չի մնում Պլատոնի ուսմունքը ամբողջականության և հայկական հիմք ունենալու մեջ,
եւ վստահ կարելի է պնդել, որ ոչ Եգիպտոսում, ոչ Պարսկաստանում, ոչ էլ որևէ այլ երկրում այլևս չէր պահպանվել արիական համակարգը։ Հայաստանում, ի տարբերություն այլ երկրների, չնայած խավերի միջև կապերի թուլացմանը, գոյություն ունեին եւ մեր նշած երեք խավերի բաժանումը եւ արիական աշխարհաճանաչման վրա ստեղծվեց կրոնը։ Չնայած Պլատոնի ջանքերին նրա ծրագիրն անիրականանալի էր, Հունաստանը հասել էր նյութականացման այն աստիճանին, որ այլևս չկա որևէ հնարավորություն վերադառնալ իր ակունքներին։ Արդեն Պլատոնի աշակերտ Արիստոտելը դարձավ իր ժամանակի իսկական ներկայացուցիչ։ Նրա համար չկար որևէ ավելի էական բան, քան նյութականացումը։ Հույն ժողովրդի ողբերգության եւ դեմոկրատիայի անբարական դնելն ապացուցող փաստ կարելի է համարել Դիոգենեսին, որը օրը ցերեկով բարբող լամպը ձեռքին շրջում էր Աթենքի փողոցներով եւ մարդ փնտրում։ Եթե Աթենքի դեմոկրատիայի ձևավորումը համեմատենք նոր եւ նորագույն շրջանի ժողովրդավարության ձևավորման հետ, կտեսնենք, որ նույնն են նաեւ անցած փուլերը։ Դեմոսի երրորդ դասի շերտավորումը եւ նրանց մեծ մասի ավելի բիրտ շահագործումը Եվրոպայում շարունակվեցին դարեր, երբ մարդիկ երանությամբ էին հիշում ավատատիրական իրավազուրկ ժամանակ։ Պերիկլեսյան ծաղկման շրջանը մի կողմից ստիպված են չափավորել իրենց Եվրոպայում սկսվեց 17-րդ կեսից, երբ պետությունների վերնախավերը մի կողմից ստիպված են չափավորել իրենց ախորժակը եւ դանդաղ ձևավորել կառավարմանը ժողովրդի մասնակցության պատրանք, իսկ մյուս կողմից աշխարհի բնակչության 4-ից 5-րդին շարունակել ավելի վայրի ձևով շահագործել։ Նայեք աշխարհին ու ձեր շրջապատին եւ կտեսնեք նաեւ Պերիկլեսի վերաբնակներին, չնայած նրանք հաճախ նույնիսկ խոսում են ձեր լեզվով, բայց դա կեղծիք է։ Նրանք իրենց մտածելակերպով եւ ապրելակերպով ձերը չեն եւ օտար են։ Աթենական դեմոկրատիան գոյատևեց 20 տարի, քանի որ փոքր էր նրա ազդեցության ոլորտը եւ քիչ էին շահագործվող պոլիսներն ու մարդիկ։ Ժողովրդավարության ծաղկումը բոլորում է իր 100 տարին։ Մեծ է շահագործվող երկրների ու մարդկանց թիվը, ինչ կբերի ողջ մարդկության մոտեցող նոր Պելոպոնեսյան պատերազմը, սարսափելի է անգամ մտածել։ Այնուհետև Գուրգեն Կարապետյանը շարունակում է. Ինձ համար պարզ դարձավ, որ ողջ աշխարհում գերիշխող եվրոպական ժողովրդավարության վրա հենված քաղաքակրթությունը դատապարտված է, բայց չէի կարող պատկերացնել, որ վերջնական ճգնաժամը կարող է սկսվել ընդամենը 1 տարի հետո։ Դեպքերի այդպիսի արագ զարգացումը ինձ ստիպեց ժամանակավորապես դադարեցնել իմ հիմնական աշխատության շարունակումը։ Հայոց պատմության հնագույն շրջանի ուսումնասիրումը ինձ բերեց այն համոզմանը, որ պատմությունը զարգանում է կայուն օրենքներով եւ օրնաչափություններով։ Նորագույն պատմությունը մեզ ստիպում է ընդունել, որ օրենքներն ու օրնաչափությունները պատմական զարգացման որոշակի փուլերում կրկնվում են, իսկ կատարված պատմական սխալները կամ շեղումները հանգեցնում են նույն ճգնաժամային իրավիճակներին, եւ պատիժն էլ հիմնականում լինում է նույնը։ Աթենական դեմոկրատիան իր դրամաիրային հարաբերություններով եւ վաշխառական կապիտալով հար եւ նման է եվրոպական քաղաքակրթությանը, իր թվացյալ ժողովրդավարական կառավարմամբ եւ իրականում վաշխարհական կապիտալի գերակայությամբ։ Հունական դեմոկրատիան անցավ իր դժվարին կապիտալի նախասկզնական կուտակման շրջանը, երբ տասնյակ հազարավոր մարդիկ ողբերգությունների հաշվին ձևավորվեցին։ Հունական դեմոկրատիան անցավ իր դժվարին կապիտալի նախասկզնական կուտակման շրջանը, երբ տասնյակ հազարավոր մարդիկ
ողբերգությունների հաշվին ձևավորեցին մի քանի հարուստ տոհմեր, ինչի հետևանքով դասակարգային պայքարը դարձավ անխուսափելի։ Միջին դասի ձևավորումը հնարավոր եղավ միայն այլ հունական պետությունների պոլիսների շահագործման հաշվին։ 300 հունական պոլիսներ ստիպված էին հրաժարվել իրենց եկամուտի մի խոշոր մասից, որպիսի Աթենքի արհեստավորները ստանային բարձր աշխատավարձ։ Աթենքը միայն ակրոպոլի կառուցման վրա ծախսել է այժմյան գնահատմամբ 3 միլիարդ դոլար։ Պոլիսների շահագործումը բնական է, որ պետք է հասցներ արճակատման, որին Աթենքը պատասխանեց բացահայտ զավթումներով։ Ոչ դեմոկրատական կառավարություններին իշխանությունից հեռացնելու և իշխանության գլուխ իր դրածոներին նստեցնելու համար Աթենքը սկսեց զորքեր մցնել անկախ պոլիսներ։ Միաժամանակ Աթենքը այդ պետության բնակչության մեջ բռնությամբ տարածում էր իր մշակույթը, աշխարհընկալումն ու ապրելակերպը, որի մասին Սոկրատը նշում էր որպես երիտասարդության և հասարակության այլասերման միջոց։ 17-րդ դարի վերջերից և 18-րդ դարի սկզբներից Եվրոպայում սկսվեց ձևավորվել եվրոպական այժմյան քաղաքակրթությունը։ Եվրոպայում կապիտալի նախասկզբնական ուտակման փուլը պատմության մեջ գրվեց 100 հազարավոր մարդկանց արյունով և բնակչության մասսայական աղքատացումով։ Ճորտությունից ազատագրված չակերտավոր այստեղ ժողովուրդները երանությամբ էին հիշում իրենց կախյալ վիճակը։ Դրամաիրային հարաբերությունների կապիտալիզմի հաղթանակը չբերեց ժողովրդներին հանգստություն ու խաղաղություն։ Մշտապես շարունակվող համաեվրոպական պատերազմների միջև ընկած ժամանակահատվածում Եվրոպայի բնակչությանը ոչնչացնում էր կրկնվող սովը։ Միայն 19-րդ դարի առաջին կեսին պատերազմների և շարունակվող սովերի հետևանքով Եվրոպայի բնակչության կեսը ոչնչացավ։ Միայն Աֆրիկայի, Ասիայի և Լատինական Ամերիկայի գաղութացման ու թալանի, նաև արյունահեղ հեղափոխությունների շնորհիվ Եվրոպայում ձևավորվեց միջին դասը։ Այդ բոլորը նույնպես չկարողացավ ապահովել կայունություն Եվրոպայում։ 19-րդ դարի վերջին սկսված ճգնաժամը հնարավոր եղավ հաղթահարել միայն 20-րդ դարի սկզբին սկսված համաշխարհային պատերազմին նախապատրաստվելով։ Առաջին համաշխարհային պատերազմից հետո սկսվեց նոր ճգնաժամ, որից կարողացան դուրս գալ միայն նոր համաշխարհային պատերազմ սկսելով։ Այս պայմաններում մինչև 20-րդ դարի երկրորդ կեսը միջին դասի ձևավորումը նույնպես հարաբերական հասկացողություն էր, իսկ միջին դասը այնքան էլ բարդ վիճակում չէր գտնվում։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ԱՄՆ-ն, որը երկու համաշխարհային պատերազմների շնորհիվ դարձել էր համաշխարհային գանձարան, փորձեց արևմուտքում հաստատել իր տնտեսական, քաղաքական և ի վերջո գաղափարական գերիշխանությունը։ Տնտեսության 50-ական թվականների վերականգնումը անմիջապես փոխարինվեց նոր համաշխարհային ճգնաժամով։ 20-րդ դարի 60-ական թվականներից սկսած համաշխարհային ճգնաժամից հնարավոր եղավ դուրս գալ միայն այսպես կոչված վարկային համակարգի կիրառման շնորհիվ։ Պետությունները ահռելի վարկեր էին տրամադրում բանկերին, որոնք իրենց հերթին չհիմնավորված վարկեր էին տրամադրում Եվրոպայի քաղաքացիներին։ Այս հիմք չունեցող դրամավարկային բուրգը, պիրամիդան, չէր կարող անընդմեջ գոյություն ունենալ, և իր գոյությունը կարողացավ երկարաձգել միայն խորհրդային համակարգի և ԽՍՀՄ-ի ավելի վաղ փլուզման շնորհիվ։ 2008 թվականին սկսված ճգնաժամի պատճառներն ուսումնասիրելու փոխարեն եվրոպական պետությունները որոշեցին նոր վարկեր տրամադրել միջազգային բանկերին։ Միայն ԱՄՆ-ն հատկացրեց բանկերին 16 տրիլիոն դոլար, որը բանկերը օգտագործեցին մեղմ ասած ոչ արդյունավետ։ Տրված փողերը բանկերը փոշիացրեցին, իսկ եվրոպական պետությունները կանգնեցին բացահայտ սրանկացման եզրին։ Այժմ Եվրոպան փորձում է
իր փողային պակասորդը լուծել սոցիալական ծախսերը կրճատելու միջոցով, որը խիստ վտանգավոր է։ Կապված եվրոպական քաղաքակրթության ճգնաժամի հետ, այժմ ակտիվացել է այդ քաղաքակրթության դրոշակակիր ԱՄՆ-ն։ Այդ պետությունը աթենական պոլիսի նման փորձում է իր ապրելակերպը, իր գաղափարախոսությունը արմատավորել ողջ աշխարհում, իսկ այնտեղ, որտեղ հնարավոր չէ, փորձում է այդ անել հզոր դոլարի ու կամակատարների միջոցով։ Դեմոկրատիայի տարածումը իրականացնում է ԱՄՆ-ի բանակը։ Այս քայլերը շատ ավելի նման են մեռնող մարդու վերջին ցնցումներին, որոնք խիստ անկանխատեսելի են։ Մեռնողը ցանկանում է նաև իր հետ գերեզման տանել ողջերին։ Աթենքի վարած քաղաքականությունը հանգեցրեց համահունական Պելոպոնեսյան պատերազմին։ Վերջին 200 տարվա եվրոպական քաղաքակրթությունը կրկնում է Աթենքի քաղաքականությունը։ Ինչ կլինի այդ քաղաքականության հետևանքը, դժվար է պատկերացնել։